չանցնելու տարբերակ չկա, փողոց դուրս գալու տարբերակ կարող լինել մեկ դեպքում, եթե օրինակ ընտրությունները կեղծվում են, կամ եթե օրինակ ինչ-որ արհավիրք է երկում տեղի ունենում, բայց լուսավոր Հայաստանը հենց հիմա հանդես է գալիս փողոց ընդհանրապես դուրս գալը բացառելու համատեքստում, եթե մենք միասնության և համերաշխության օրակարգով գալիս ենք, բոլորին համախմբում ենք, ինչ փողոց, մենք փողոցներն ազատել ենք արտահերթ խորհրդանական ընտրությունները նշանակելով, մենք խորհրդանի մուտքերն ազատել ենք արտահերթ ընտրությունը նշանակելով, մենք դեմրճան փողոցը, Բաղրամյան փողոցը, վրանները հանել ենք, մեզ հետ պետք չի համախմբել, պետք է համախմբել ժողովուրդն է ուզում և ժողովուրդն է դա պարտադրում, ժողովուրդը չի արցում, մեկ հաղական ուժերին սրան սիրում ես, թե սրան չես սիրում, ժողովուրդն ասում է համախմբեք, որովհետև հերիքու բոլ եղավ, երկին ունի ավելի մեծ մարտարավերներ, քան ձեր ներքին խնդիրներն են, դա է ասում ժողովուրդը, մտեք ցանկացած բակ, այ հենց հիմա մոտեցեք, մարդիկ կանգնած են, հարցրեք, քիչ առաջ երկու տարեց կնոջ հետ էինք զրուցում մինչև ձեր գալը, մարդիկ ուղղակի ասենք անտանելի բան, արդեն չեն կարում հանդուրժել ես ամեն ինչ, և ասում են, որ ինչ ա պետք անել, երկիրն ունի հազար ու մի խնդիր, մարտարավերներ, արտաքին քաղաքական, ներքին, տնտեսական, սոցիալական, հումանիտար, հավաքվեք բոլորով, այդ խնդիրները լուծեք, ես ա մարդկանց ուզածը, և մենք անում ենք մարդկանց ուզածը։